Շնորհակալություն, ճիշտն ասած ես էլ էի ուզում ելույթս հանեի, բայց քանի որ սկսեցինք խոսել Հայաստան համահայկական հիմնադրամի մասին եւ հարկ վճարողների մասին, իհարկե շատ գովելի է, որ Հայաստանում բյուջեն գնալով տարիների ընթացքում մեծացել է, բայց Հայաստան համահայկական հիմնադրամն էլ, ինչպես պարոն Կոնջոյանը նշեց, շուրջ 500 միլիոն դոլար է ընդհանուր հանգանակությունների արդյունքում բարեգործությունների տեսքով ներդրել Հայաստանի Հանրապետություն, բայց մի կարևոր բան ենք մոռանում։ Նախ, պարոն Կոնջոյան, ով է Հայաստան համահայկական հիմնադրամի ամենամեծ նվիրատուն? Սամվել Կարապետյանը, շուրջ 70 միլիոն դոլար։ Երկրորդը, խոսում եք Սփյուռքի մասին, խոսեք նաև Հայ բարեգործական ընդհանուր միության մասին, խոսեք նաև մյուս կառույցների մասին, նաև մի մոռացեք մի կարևոր հանգամանք՝ Սփյուռքը տարեկան Հայաստան է ուղարկում շուրջ 4 միլիարդ դոլար։ Շուրջ 4 միլիարդ դոլար տրանսֆերտների տեսքով գալիս է Հայաստանի Հանրապետություն։ Երբ որ տարբերություն չկա որի պետություններից, համայն հայությունն է ուղարկում մեծ մասամբ։ Խոսում եք ներդրումներից, նաև խոսեք, որ Հայաստանում ներդրումների զգալի մասը կատարում է Սփյուռքը։ Եվ գալ այստեղ ասել, որ այս Սփյուռքը միայն Հայաստան համահայկական հիմնադրամն է, դա, չգիտեմ, կարող է մեր հեռուստադիտողին, մեր ընտրողին նաև թյուրիմացության մեջ դնել։ Շնորհակալություն։